ես որևէ կերպ չեմ կիսում ընդդիմության այն հիմնական, որը էլի կեղծ նարատիվ է, կեղծ խոսույթ է, որ այ եթե մենք լավ լինենք ռուսների հետ, իրենք մեզ ավելի լավ կվերաբերեն, չկա այդպիսի բան, որովհետև եթե իրենց շահը բխում է Հայաստանի եւ որևէ կերպ համընկնում է Հայաստանի Հանրապետության շահի հետ, իրենք լավ կվերաբերվեն, կամ եթե չի բխում, ուզում է մենք ընկնենք ոտքերը, ուզում ենք մենք, չգիտեմ, աղաչենք, ազգովի պաղատենք, դա չի փոխվելու եւ դա նաեւ բնական է եւ հասկանալի է։ Ցանկացած պետություն առաջնորդվում է իր շահով եւ ոչ թե որևէ մեկի խնդրանքով եւ որևէ մեկի գեղեցիկ աչքերի համար ինչ որ բան է անում, ինչի հույսը մենք ունեինք 30 տարի։ Եւ սա նաեւ մեր սխալ քաղաքականության եւ մեր հանրության մեջ ձևավորած էլիտայի, քաղաքական էլիտայի կողմից ձևավորած սխալ ակնկալիքներն է, հա, մենք շատ հաճախ ենք ասում, այ ռուսները մեզ դավաճանեցին եւ այլը եւ այլը, դավաճանում են ընկերները, այ մեր սխալն է եղել, որ մենք ընկերական որևէ կերպ ընկերաբար ենք մոտեցել։ Իրավական առումով այո դավաճանել են, իրավական առումով այո չեն կատարել իրենց դաշնակցային հարաբերությունները եւ պարտավորությունները, թե երկկողմ Ռուսաստան-Հայաստան հարաբերությունների տեսանկյունից, որովհետեւ ունեին այդ պարտավորությունները իրավական առումով եւ ՀԱՊԿ-ի բազմակողմ հարթակում։